Հարգելի գործընկերներ, ձեր խինդու ծիծաղը առաջարկում եմ ընդհատել, ելույթներից նիստից հետո կարող եք հավաքվել եւ ինչքան ուզում եք ծիծաղալ։ Համեցեք։ Լռություն։ Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, երբ 2 օր առաջ այստեղ քննարկում էինք Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածությունը, քվեարկության դրեցինք նիստերը երկարաձգելու մասին որոշում եւ երկարաձգեցինք նիստերը ու մինչեւ ժամը 20:00 աշխատեցինք, գնացի տուն, տեսնեմ ուժեղ Հայաստան խմբակցության ներկայացուցիչները մնացել են նիստից հետո եւ ռիլ են նկարել, ամբողջ կազմով մնացել են այս դալիճում, մեզանից հետո ժամը 9-ի կողմերը ու ռիլ են նկարել, թե բա հարգելի հայրենակիցներ, մենք պատրաստ ենք մինչեւ ժամը 8-9 մնանք, աշխատենք, որպեսզի ծաղիկներ, փուչիկներ, մանուշակ, ամպիկներ, ու ես ասում գներեք, հարգելի գործընկերներ, պարոն Հակոբյան, մի րոպե, ներողություն, հարգելի գործընկերներ, ինձ ճիշտն ասած արդեն անհանգստացնում է ձեր այս լավ տրամադրությունը, ես չգիտեմ, որ դուք մի օրով կորել եք, ինչ ա ձեր հետ կատարվել, բայց ես ձեզ Սունկեր, Չինաստանից սնկեր են երևի ձեր մոտ մնացած եղել։ Ես ձեզ խնդրում եմ հարգելի ուժեղ Հայաստան խմբակցություն, առաջարկում եմ ծիծաղեցիք, հիմա լրջանանք եւ լսենք գործընկերոջը, որովհետեւ հաջորդիվ ձեր գործընկերին ա ելույթ ունենալու, որ իրան է լսի։ Եվ նորից իրենց լռություն են fake ավտոբուսային տենց վիդեոներ ունեն, չէ՞, ուժեղ Հայաստանը գալու է ու տենց արհեստական ինչ-որ բան։ Ու այդ նույն ռիլն է, այդ նույն տես տպավորություններն է իմ մոտ, բայց հետ եմ գալիս հիշողությանս մեջ ու հիշում եմ, որ այդ քվեարկությանը իրենք մասնակցել են, մենք կողմ ենք քվեարկել, իրենք ձեռնպահ են քվեարկել։ Եթե մենք կողմ չքվեարկեինք, մինչև ժամը 8-ը չէինք մնա հարգելի քաղաքացիներ, սիրելի ժողովուրդ, եւ չէինք աշխատի հանուն ձեզ համար։ Պարոն Կարապետյանը գնաց, պարոն Կարապետյան, սիրելի գործընկերներ, ձեր ամեն ինչն է այդպես fake։ Ռիլների մակարդակով մի րոպեանոց իրականություն եք ստեղծում, գցում եք Facebook ու գիտեք թե դա է իրականությունը, Հայաստանում այդ իրականությունն է։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ձեր անգամ համակիրներն են մեծ մասը fake։ Facebook-ում նախընտրական եւ դրանից առաջի շրջանում fake իրականություն եք ստեղծել, fake համակիրներ եք ստեղծել, բոտեր եք ստեղծել, գեղեցիկ արտաքինով fake աղջիկները մտնում գրում էին Նարեկ Կարապետյանը հարցազրույց էր տվել ամերիկացի լրագրողին, ասում էին սիրտս խելագարվեց։ Այն մյուսը ասում էր աղջիկներ պահել են, որ իրիկունը նորից իրար հետ նայենք։ Նարեկ ասեց այն ու տենց fake բոտեր էին հավաքել։ Հետո